Կորոնավիրուսային հիվանդության տարածման ռիսկը նվազեցնելու նպատակով Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելու կանոնները։ Անձնագրային հսկողության ճանապարհին առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը հեռահար ջերմաչափում և արտաքին զննություն է իրականացնում։ Եթե առկա են վարակին բնորոշ համապատասխան ախտանշաններ, ապա անձը կհոսպիտալացվի։ Ախտանշանների բացակայության դեպքում ուղեբեռը ստանալուց հետո տեսչական մարմնի աշխատակիցներին անհրաժեշտ է ներկայացնել COVID-19-ի ախտորոշման ՊՇՌ հետազոտության հավաստագիր, բացասական արդյունքով առավելագույնը 72 ժամ վաղեմության, հայերեն կամ ռուսերեն կամ անգլերեն։ Հավաստագրի բացակայության դեպքում անձին կուղորդեն ՊՇՌ հետազոտության նմուշարման, նույն սրահում տեղակայված կետերում, հետազոտությունը վճարովի է։ Նմուշարումից հետո տվյալները ինքնամեկուսացման գրանցումը և հեռախոսահամարը մուտքագրվում են ԱՐՄԵԴ համակարգ, անձն ինքնամեկուսանում է իր նշած հասցեում։ ՊՇՌ հետազոտության արդյունքները ևս գրանցվում են ԱՐՄԵԴ համակարգում և տրամադրվում են հետազոտված անձին ոչ ուշ, քան 48 ժամվա ընթացքում։ Բացասական արդյունքի դեպքում անձը դուրս է գալիս ինքնամեկուսացումից։ Ուշադրություն, Ռուսաստանից Հայաստան գալու դեպքում ՊՇՌ հետազոտության արդյունքը կարող եք ներկայացնել նաև ճամփորդիր առանց COVID-19-ի հավելվածի միջոցով։ Հայաստանի քաղաքացիություն չունեցող անձանց մուտքը հանրապետության տարածք արգելվում է միջոցառումների կիրառումից և ԱՐՄԵԴ համակարգում գրանցվելուց հրաժարվելու դեպքում։ Իսկ եթե միջոցառումներից հրաժարվում են Հայաստանի քաղաքացիները, նրանց Հայաստանի քաղաքացի չհանդիսացող ընտանիքի անդամները, ապա նրանց նկատմամբ կիրառվում է հոսպիտալացում կամ մեկուսացում։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի և ոստիկանության ներկայացուցիչները այդ անձանց ուղեկցում են մինչև համապատասխան տրանսպորտային միջոց։ Հիշեցում, ինքնամեկուսացման կանոնների խախտման դեպքում նախատեսված է վարչական պատասխանատվություն։